Միացյալ Նահանգներում մեկնարկում են երկուսակցական ընտրություններ, առաջինն այսօր քվեաթուփերի մոտ են գնում Այովա Նահանգի հանրապետական ընտրողները, նոյեմբերին կայանալիք նախագահական ընտրություններում կուսակցության թեկնածու դառնալու համար պայքարում են նախկին նախագահ Դոնալդ Թրամփը, Ֆլորիդայի նահանգապետ Ռոն Դեսանտիսը և մակում ԱՄՆ նախկին դեսպան Նիկի Հեյլին, Դեմոյն Ռեջիստր 30 և NBC հեռուստաընկերության անցկացրած համատեղ հարցման համաձայն, ընտրարշավի միանձնյա առաջատարը Դոնալդ Թրամփն է նրա օգտին պատրաստ քվեարկել Այովայի հանրապետական ընտրողների 48%-ը։ Նիկի Հեյլի օգտին մտադիր են քվեարկել տեղացի հանրապետականների 20%, իսկ Դեսանտիսի օգտին 16%-ը։ Ամերիկյան լրատվամիջոցների փոխանցմամբ, սակայն, ընտրողների մասնակցության ցուցանիշի վրա կարող է ազդել Այովայում հաստատված աննախադեպ ցրտաշունչ եղանակը, կիրակի օրը նահանգում -30 աստիճաններ ըստ Ցելսիուսի։ Թուրքիայում ձերբակալված իսրայելցի ֆուտբոլիստ Սագիվ Եհեսկելը մոտ 12 ժամ բանտում անցկացնելուց հետո ազատ է արձակվել և արտաքսվել երկրից։ Թուրքական դատախազությունը քրեական գործ էր հարուցել Անտալիա Սպոր ֆուտբոլային ակումբի իսրայելցի կիսապաշտպանի դեմ, կիրակի օրը Տրաբզոնսպորի հետ խաղի ընթացքում Գազայում իսրայելի գործողություններին աջակցող թև կապ կրելու համար։ Այս քայլը երկու երկրների միջև դիվանագիտական նոր սկանդալի առիթ էր դարձել։ Իսրայելի արտգործնախարար Կացը Թուրքիան այսօր անվանել է մութ բռնապետություն, իսկ պաշտպանության նախարար Յոավ Գալանտը X-ի իր օգտահաշվում Անկարային նույնացրել էր Համասի գործադիր թևի հետ։ Այսօր կեսօրին Թել Ավիվից 20 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Ռանաան քաղաքում տեղի ունեցած ահաբեկչական հարձակման հետևանքով մեկ մարդ զոհվել է եւս 18-ը տարբեր աստիճանի վնասվածքներ են ստացել իսրայելական աղբյուրների փոխանցմամբ։ Հարձակման հեղինակը պաղեստինյան Հեբրոն քաղաքի 24-ամյա բնակիչ Ահմեդ Զիդատն էր, որը ձերբակալվել է հարձակման վայրում։ Զիդատը ժամանել է Ռանաանի կենտրոնական թաղամաս, դանակահարելով պատահական անցորդներին, ապա 3 անգամ փոխելով մեքենաները վրա թե ենթարկել եւս մի քանի հոգու։ Վերջին 3 օրերին Իրաքի եւ Սիրիայի հյուսիսային շրջաններում ձեռնարկված գործողությունների ընթացքում թուրքական բանակը 7 տասնյակից ավելի քուրդ զինյալների է սպանել։ Այսօր Անկարայում կայացած խորհրդակցության ժամանակ նման հայտարարությամբ է հանդես եկել Թուրքիայի պաշտպանության նախարար Յաշար Գյուլերը։ Իրաքի եւ Սիրիայի հյուսիսում ձեռնարկված օդային գործողությունների արդյունքում ահաբեկչական կազմակերպությանը պատկանող 78 թիրախ է խոցվել, այդ թվում ապաստարաններ եւ նավթային օբյեկտներ։ Հունվարի 12-ից ի վեր ձեռնարկվող այս գործողությունների ընթացքում ընդհանուր առմամբ 77 ահաբեկիչ է սպանվել, հայտարարել է Թուրքիայի պաշտպանության նախարարը։ Անկարան քրդական օբյեկտների ռմբակոծությունները վերսկսել է Իրաքի հյուսիսում գտնվող թուրքական ռազմակայաններից մեկի վրա կատարված հարձակումից հետո, դրա հետևանքով 9 թուրք զինվորականներ էին զոհվել Թուրքիայի իշխանությունների պնդմամբ, հարձակումն իրականացրել էին քրդական բանվորական կուսակցության զինյալները։ Բաքվի Բինագադի շրջանում այսօր կեսօրին տեղի ունեցած պայթյունի հետևանքով 6 մարդ է զոհվել եւս 24-ը վիրավորվել են, այս մասին հաղորդում են ադրբեջանական աղբյուրները, նշելով, որ պայթյունը տեղի է ունեցել այստեղ գործող կահույքի արտադրամասում։ Բաքվի վերաքննիչ դատարանն այսօր մերժել է անցած տարվա հուլիսին Լաչինի միջանցքում գտնվող ադրբեջանական անցակետում գերեվարված Վագիվ Խաչատրյանի բողոքն ուժի մեջ թողնելով առաջին Ացյանի դատարանի վճիրը։ Նոյեմբերին Բաքվի դատարանը Խաչատրյանին դատապարտել էր 15 տարվա ազատազրկման, նրան մեղավոր ճանաչելով 1991-ի ձմռանը Լեռնային Ղարաբաղի Մեշալի գյուղում տեղի ունեցած իրադարձությունների մասնակցության համար։ Խաչատրյանն իր մեղքը չի ընդունել, նշելով, որ Մեշալիում ծավալված մարտերին ընդհանրապես չի մասնակցել։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին այսօր պետական այցով ժամանել է Շվեյցարիա, մայրաքաղաք Բեռնում համադաշնության ղեկավարների հետ բանակցություններից հետո Ուկրաինայի ղեկավարը կմեկնի Դավոս համաշխարհային տնտեսական ֆորումի աշխատանքներին մասնակցելու համար։ Ակնկալվում է, որ վաղը, հունվարի 16-ին, Զելենսկին ելույթով կդիմի համաժողովի մասնակիցներին, արևմտյան աղբյուրների տեղեկություններով։ Զելենսկին կրկին պատրաստվում է դիմել միջազգային հանրությանը Ուկրաինային ցուցաբերվող աջակցության ծավալները կտրուկ մեծացնելու կոչով։